44-օրյա պատերազմի մասնակից Սեյրան Սողոյանը հոկտեմբերի 5-ին Ջաբրայելում հայտնվել է հակառակորդի նշանակետի տակ։ Գնդակը ներքին օրգաններն ու ողնաշարն է վնասել, զրկելով տղային քայլելու հնարավորությունից։ Այսօր Սեյրանին ոտքերը զգալ ու կրկին քայլեր կատարել է օգնում կինեզիոլոգ Դավիթ Արսենյանի ու թիմի քայլտեքի ստեղծած Մետագեյթ նորարարական սարքը։ Վերականգնողական սարքը հնարավորություն է տալիս նույնիսկ ամբողջությամբ շարժունակությունը կորցրած անձին ուղիղ կանգնել ու կրելով վիրտուալ իրականություն ակնոցը ռեաբիլիտացիան համատեղել խաղի հետ, դահուկ քշել կամ շրջել դիտարժան վայրերում։ Սարքը մաքսիմալ ստեղծված էր իրականությանը համապատասխան, այսինքն սարքի միանալուց լրիվ մտնում ես իրականության մեջ, նույնիսկ տեսարաներկային, որ բարձունքից ընկնում ես ցած, այն զգացողությունը, որ իրականում ունենում ես, նույնը սարքի դեպքում էլ ես ունեմ։ Մաքսիմալ բոլոր մկանները աշխատացնում է մարմնի ոչ միայն ոտքերը, նաև մեջքը։ Քայլտեքի հիմնադիր Դավիթ Արսենյանը վիրավոր զինվորների համար շարժունակությունը վերականգնող և աջակցող սարքերի արտադրությամբ սկսել է զբաղվել քառօրյա պատերազմից հետո։ Աշխատանքային փորձը, սակայն, ցույց է տվել, որ բուժման հատուկ ծրագրերից հետո տուն վերադարձող տղաները շարունակում են նստակյաց կյանք վարել, ինչի արդյունքում առաջանում են մի շարք հիվանդություններ։ Մետագեյթը ստեղծված է կանխարգելելու հաշմանդամ մության հետ առաջացող 30 և ավելի հիվանդությունները, ասում է Արսենյանը։ Վերականգնողական բուժումը ոնց հա 3 ամիսը 1 կամ 6 ամիսը 1, նորից ինքը գալիս է վերկամ տարին 1, հա։ Իսկ այս պարագայում արդեն վերականգնողական կենտրոնում իրենք կբերեն այն վիճակին, որ ինքը սարքը կօգտագործի, հա, այսինքն ընդդեմ կկարգավորվի կոնտրակտորաները կբացվեն, այնց հետո ինքը տանը արդեն ամեն օր ինքնուրույն կպարապի։ Իսկ հաջորդ վերականգնողական կենտրոն գալից արդեն բժիշկները, վերականգնողաբանները այլ ծրագրերով կսկսեն իրա հետ աշխատել, մինչև տեսնեն ինչ արդյունքներ են հասնում։ Մեզ ձևով մենք կարողանում ենք լուծել հեռավար ռեաբիլիտացիայի հարցը, որը որ շատ կարևոր է այսօր, թե պետության համար, թե անհատի, թե ընտանիքի համար։ Ծրագրավորող ընկերները առաջարկեցին, որ կանան մի հատ մեծ սերվեր սարքեն, որտեղ կունեն մեր բոլոր հաշմանդամություն ունեցող մարդիկ, իրար հետ կարողանան զբոսնել, իրար հետ խաղեր խաղան, թեկուզ խաղի մեջ կգան կհավասարվեն իրար, կապ չունի, մեկը Երևանում է, մեկը մարզում, խաղի մեջ հենց հավասարվում են իրար, մեկը մյուսին կարողանում է լսել, շփվել իրար հետ, հեռվանում են, այդ նույն ձևով ձայնը հեռվանում է։ Հետո էլի գաղափար առաջացավ հաշմանդամային կիբերսպորտի, հաշմանդամային կիբերտուրիզմի զարգացման համար, ու հենց զարգացումը կլինի Հայաստանից, դա ծնունդը, այսպես ասած, այդ պրոյեկտի կլինի Հայաստանից, ու մենք աշխարհի մակարդակով արդեն կարողանանք սահանել դուրս գաղափարը, որպեսզի այդ մեր ոնց որ ասած ծրագրում շատ հաշմանդամություն ունեցող անձինք ներգրավեն, որպեսզի նպատակներն իրականություն դառնան։ Ընկերությունը Ռեարմենիա հարթակում մեկնարկել է դրամահավաքային ծրագիր նախնական 35 նմանատիպ սարք ստեղծելու համար, որոնցից 25-ը տրվելու է զին հաշմանդամներին, 5-ը մանկական զարգացման կենտրոններին, 5-ը մանկական ուղեղային կաթված ունեցող մարդկանց։ Դրամահավաքին է միացել նաև Ավրորա մարդասիրական հիմնադրամը, նվիրաբերելով 12 միլիոն դրամ։ Երկու բան է կարևոր սենց բանի համար, հա, միշտ ես առաջի տեղում ոչ թե դնում եմ ֆինանսը, առաջի տեղում դնում եմ գաղափարը, երկրորդ տեղում թիմը, որը որ այդ գաղափարը կարա իրականացնի, ֆինանսը արդեն երրորդ տեղում է։ Մեր Հայաստանում պրոբլեմը միանգամից սա առանց այս երկուսի միանգամից դե փող չկա, դե չի լինի, տընց չի, էլի, բայց փառք Աստծո ունենք շատ լավ թիմ, մեկս մյուսին սենց ամուր կպած, թե արտադրա մասում, թե IT մասում, թե վարչական մասը, մեկս մյուսին սենց օգնելով տանում ենք առաջ։ Մեր նպատակը գումար աշխատել դրսում, արտերկրում, ծախսել ներսում, այսինքն եթե մենք կարողանանք հանենք իրեն միջազգային շուկա, ունենանք մեծ վաճառքներ, մենք չենք դրամահավականի, այլ միանգամից կտեսնենք մարդը խնդիր ունի, միանգամից կդրամադրենք։